Հարցս ուղում եմ կառավարությանը, չգիտեմ որ ոլորտի համար է հենց նախատեսված, բայց ակնհայտորեն հետպատերազմական իրավիճակում տվյալների կառավարման, փաստաթղթերի տրամադրման հարցերը, հատկապես մեր զինված ինձարայողների ծնողներին կամ խնամակալներին բավականին խրթին է։ Ես գիտեմ, որ մենք թվայնացման ռազմավարություն ենք ունեցել, բայց այդ քայլերի մասին է ուզում հասկանալ, ուզում է հասկանալ ի վերջո այդ փաստաթղթավորումը ինչպես է արվում, ոնց անենք, որ դա ավելի հեշտ լինի քաղաքացու համար, տվյալները համադրելի լինեն մարզերի և կենտրոնի միջև։ Հարցին պատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն պարոն Ավետիսյան հարցի համար։ Եթե շատ անկեղծ լինեմ, հարցի բովանդակությունը իր ամբողջությամբ մի փոքր պարզ չէր ինձ համար, եթե խոսքը գնում է անհետ կորած ինձարայողների ծնողների մասին և որոշակի թղթաբանության մասին, այդ գործընթացը կենտրոնացած է ունեցու կենտրոնում, այո, թղթային եղանակով շատ փաստաթղթեր հավաքագրվում են, այնուամենայնիվ նաև ԵԿԻՆԳ-ը պաշտպանության նախարարության մեր գործընկերների հետ որոշ պրոցեսներ ընդեղ փորձում է թվայնացնել, թվայնացման ռազմավարությունը որպես այդպիսին ավելի ընդհանրական ստանդարտացման գործընթացներին էր վերաբերում, բայց եթե դուք մի փոքր ավելի մանրամասնեք հարցը, կարող փորձեմ ավելի կոնկրետ պատասխանել։ Արձագանք։ Ներողություն եմ խնդրում, որ հարցը շատ չէի հստակեցրել ու իմ մտքում մի քանի բաներ կան, բայց հիմա փորձեմ ավելի հստակ օրինակի վրա բերեմ։ Դեպք կա, երբ որ մարդը զոհվել է, խնամակալ ունի, հիմա այդ խնամակալին խնդրում են ապացուցի, որ ինքը խնամակալն է։ Ես հասկանում եմ իրավական կարգավորումների կարևորությունը, ես հասկանում եմ, որ կարող է այլ խնամակալ հանդես գալ, բայց այս կարգավորումների պարագայում մեր քաղաքացիները, որոնք արդեն իսկ վշտի մեջ են, իրենք շատ տեղեր են գնում տարբեր թղթեր ստանալու համար, որը ըստ էության պետության տարբեր օղակներում այդ թղթերը կան, նույնն է, որ ուլունեցի են բերում, իրենք ինչ-որ պետական հիմնարկից են ստանում։ Հնարավոր է արդյոք կարողությունները ավելացնել այդ կարևոր օղակներում, որոնք դուք նշեցիք, պարոն Ավինյան, որպեսզի գոնե այս թղթաբանությունները մի քիչ ավելի արագ լինեն։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, հիմա մի փոքր ավելի պարզ է, ինչի մասին է խոսքը, կարծում եմ, այո, հնարավոր է, և նմանատիպ գործընթացներ մենք ընթացս շատ դեպքերում ունեցել ենք և շարունակական ունենալու ենք, հիմնական իհարկե գործընթացի պատասխանատուն պաշտպանության նախարարությունն է, բայց ամբողջական աջակցությունը կառավարական համապատասխան բոլոր մարմիններից պաշտպանության նախարարությունը ստանում է, այսինքն մենք ունենք տարբեր տվյալների բազաներ, որոնք որ փոխգործելիության հարթակով արդեն իսկ իրար միացված են, և շատ դեպքերում մենք կարող ենք այդ տվյալների բազաները այդ հարթակի միջոցով օգտագործել, և ընդամենը հիմա ներդրում այն պրոցեսը, որ ես փոքր պրոցեսը նկարագրեցի, ԵԿԻՆԳ-ը, որ իրականացնում է ունեցու կենտրոնի հետ, վերաբերում է կոնկրետ անհետ կորած անձանց, գերիներին և այդ տվյալների թվայնացման գործընթացն է, բայց այն բոլոր մնացած հարցերը, որոնք որ դուք եք բարձրաձայնում, ըստ առաջնահերթությունների միանշանակ թվայնացվելու է։